Ես պատրաստվում եմ 16-ը բազմապատկել 27-ով։ Եվ ես դա ուզում եմ անել օգտագործելով մի եղանակ, որը կոչվում է մակերեսներով պատկերում։ Մակերեսներով պատկերման հիմնական նպատակն է ուղղակի հասկանալ, թե ինչ է իրականում տեղի ունենում բազմապատկման ժամանակ։ Այսպիսով 16-ը կարելի է ներկայացնել որպես 10 գումարած 6։ Հիմա փորձեմ նշել այս 16-ը վանդակներով։ 1 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10. Ահա այս 10 վանդակները կներկայացնեն 10-ը։ Մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց, այս 6 վանդակները կլինի համապատասխանաբար 6-ը։ Այսպիսով այս ամբողջը իրենից ներկայացնում է 16, կավույտ մասը 10-ն է, կանաչ մասը 6-ը։ Եկեք հիմա անցնենք 27-ին։ Նկատենք, որ 2-ը ներկայացնում է 20, այսինքն եկեք հաշվենք 20 վանդակ։ Ահա ունենք 20 վանդակ, բայց մեր թիվը 27-ն էր, ոչ թե 20-ը։ Այսինքն եկեք հաշվենք ևս 7 վանդակ։ Նկատենք, որ 16-ը բազմապատկելով 27-ի կստանանք մի թիվ, որը հավասար է 16 և 27 կողմերը ուղղանկյան մակերեսին։ Այսպիսով մենք ունենք 16 լայնություն, և այժմ կշարունակեմ նկարել ուղղանկյան մյուս մասերը։ Այս գիծը կլինի 27, որն էլ մեր երկարությունն է։ Այսինքն այս ուղղանկյան մակերեսը կլինի 16 անգամ 27։ Այժմ ինչ պետք է անենք, պետք է ուղղանկյունը բաժանենք մասերին, որպեսզի տեսնենք, թե բազմապատկման ժամանակ ինչ տեղ է խաղում ամեն մի մասը։ Ահա այս 4 մասի մակերեսների գումարը մեզ կտա նաև այս ամբողջ ուղղանկյան մակերեսը։ Եկեք հիմա մաս առ մաս անենք։ 20 անգամ 10 լինում է 200, 2 անգամ 1 2, և ունենք 2 հատ 0, այսինքն 200. Այսպիսով գրում ենք 200. Հիմա կնշեմ այս հատվածը կապույտով 10-ի համար։ Իսկ նարնջագույնով 20-ի, ցույց տալով, որ 200-ը այս 2 թվերի արտադրյալն է։ Այսպիսով 20 անգամ 10 հավասար է 200։ Իսկ հիմա 20 անգամ 6. 2 անգամ 6 լինում է 12. Ունենք նաև 1, 0, այսինքն 120, այն ունի նարնջագույն։ Եվ 6 մասը կներկենք կանաչով։ Ինչքան է այս մյուս մասի մակերեսը։ Նրա լայնությունը 7 է, իսկ երկարությունը 10, այսինքն մակերեսը կլինի 7 անգամ 10, 70. Այն կներկեմ մանուշակագույն 7-ի համար և 10-ի համար էլ կապույտով։ Եվ վերջապես, որքան է վերջին մասի մակերեսը։ Այս մասը ունի 7 լայնություն և 6 երկարություն, այսինքն մակերեսը կլինի 7 անգամ 6, 42։ Այստեղ ունեն մի քիչ մանուշակագույն 7-ի մասից և 6-ի մասից ունեն կանաչ։ Այսինքն ամբողջ պատկերի մակերեսը կլինի այս փոքր մասերի մակերեսները իրար գումարած։ Դա հավասար է 200, գումարած 120, գումարած 70 և վերջապես գումարած 42։ 3 հատ 0 և 2 կլինի 2։ Տասնյակների շարքում ունենք 2, 7 և 4, այսինքն ստացվում է 13։ Գրում ենք 3, մեկն էլ պահում ենք մտքում։ Եվ վերջում ունենք 2 գումարած 1, մեկն էլ մտքում եղավ 4։ Այսինքն այս ամենի գումար եկավ 432։ Հիմա կարող ենք մտածել, թե ինչի համար անել այս ամեն ինչը, եթե կարող ենք ուղղակի սյունակով բազմապատկել։ 7 անգամ 6 կլինի 42, գրում ենք 2, 4-ը մտքում։ Նկատենք, որ այս անգամ 7-ը 6-ով մենք հաշվեցինք մեր այս մասի մակերեսը։ Եվ ապա բազմապատկում ենք 7-ը 1-ով և գումարում 4-ը։ Իրականում ինչ լինում է, դա մենք 7-ը բազմապատկում ենք 10-ով, որը մեզ կտա այս մասի մակերեսը։
Եվ երբ մենք 42-ը եւ 4-ը գումարեցինք, մենք ուղղակի վերցրեցինք այս երկու ուղղանկյունների մակերեսների գումարը։ Ստացանք 112, որը այս հատվածի մակերեսն է։ Հիմա անցնենք տասնյակներին։ Հիմա մտածում եք, թե պետք է մեկ թիվ առաջ գրել, որովհետև այս երկուսը իրենից ներկայացնում է 20։ 2 անգամ 6 լինում է 12։ Գրում ենք 2-ը, 1-ն էլ մտքում։ Նկատեք, որ մենք այսպես հաշվում ենք 20 անգամ 6, 120։ Այսինքն այս հատվածի մակերեսը։ Եվ ապա մենք ունենք 20 անգամ 10, 200։ Եվ մենք ունենք նաև այն մեկը մտքում, այսինքն լինում է 300։ Այսինքն մենք այսքանով հաշվեցինք այս մասի մակերեսը։ Եվ հիմա ուղղակի կգումարենք այս երկու թվերը, որն են մեզ կտա ամբողջի մակերեսը։ 2 գումարած 2, 2, 1 գումարած 2, 3, 1 գումարած 3, 4, ստացանք 432։